1995 թվականի ապրիլի 7-ն էր, երբ տանը եղբայրներով ֆիլմ էինք նայում եւ ընկերներս կանչեցին բակ, ասացին արի տեսնենք ինչ կա չկա, ինչ որ բան են գտել։ Իջա գնացի ընկերոջս հավաբուն, որտեղ ընկերներս գտել էին ինչ որ մի սարք, ինչ որ մի առարկա եւ ընկերներից մեկը որոշեց, որ պետք է քանդի։ Ես այդ ժամանակ դիտում էի հավաբնում կատարված փոփոխությունները, տեղաշարժերը եւ նաեւ դիտում էի, թե ընկերս ինչպես է քանդում մի փոքր հեռավորության վրա։ Ու ընկերս մուրճով խփեց, պայթեց այդ առարկան։ Տեղն ու տեղը կորցրեցի տեսողությունս, բայց գիտակցությունս չեմ կորցրել։ 20 տարի հետո այդ նույն օրը քնից արթնացա եւ գնացի աշխատանքի։ Սուտ։ Տես չէր։ Գործը չես գնաց։ Գործը էդ էր։ Հա։ Տատիկս բռնի։ 20 տարի հետո, այսինքն 2015 թվականին, չգիտեմ պատահաբար, թե կյանքի բերմամբ, ճակատագրի բերմամբ, ես իմ առաջին սիրո ծաղիկը նվիրեցի Արմինեին, ով իմ կինն է արդեն, եւ չգիտեմ արդյոք դա կապ ունի իմ տեսողության հետ, տեսողությունը կորցնելու հետ, որոշ չափով խորհրդանշական է, որ ես կորցրել եմ տեսողությունս 1995 թվականի ապրիլի 7-ին, իսկ 20 տարի հետո ինձ համար Արմինեն դարձավ հոգևոր մի լույս, հոգևոր մի աչք, տեսողություն, որը ամբողջ կյանքի ընթացքում ինձ հետ է լինելու եւ լուսավորելու է իմ ճանապարհը։ Լավ չի, դուրս չեմ ասում, լավ չի, երևի չի։ Օպա, վերին գեցի է։ Լայնակ փոխում։ Սեմ երկուս դիշում։ Մի հատ ամենացը։ Դու։ Իչին եմ կմիացում։ Դա ես միացում։ Օպայ։ Ուրա։ Կենցաղը Արտակի հետ բավականին հեշտ է։ Ես որ կողքից նայում եմ, ասենք չի ասին, ասկի սուրա ես, ինչը սուրա ես, ինչս բերես, ինչս տար։ Կամ խիչի ես, ինչի արած, խիչի ճաշը եփած եւ այլ հակառակը միշտ փորձում եմ օգնի, ինչ որ անակնկալի եմ գալիս, երբեմն որ տեսնում ինչ որ մի բանին քարել առանց ասելու, այդ շատ ուրախացնում է։ Օգնական ամուսին։ Իմ հիմնական կրթությունը մասնագիտությունը քաղաքագիտության ուղղությամբ է, որի բակալավրիատը սովորել եմ Երևանի պետական համալսարանում, այնուհետև Լոնդոնի համալսարանական քոլեջում մագիստրատուրան եւ Երևանի պետական համալսարանում կրկին կոնֆլիկտաբանություն ուղղությամբ, իսկ այլ մասնագիտացում ստացել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգների Թավթս համալսարանի Ֆլետչերի իրավունքի եւ դիվանագիտության դպրոցում հանրային կառավարում եւ հանրային քաղաքականություն մասնագիտացմամբ եւ Հունաստանում Եվրոպական միության Erasmus Mundus ծրագրով սովորել եմ բիզնես կառավարում։ Այժմ աշխատում եմ որպես Արցախի Հանրապետության վարչապետի մամուլի քարտուղար, իսկ դրանից առաջ մոտ 2 տարի աշխատել եմ որպես վարչապետի օգնական։ Սեր է վարչապետը, Կարի Կարապետյանը ստեղել էր Իսկ ֆոնը ինչա։ Փոսին այդ փորած փոսի մեջինը վապակավ Հայաստանի վարչապետը ծրապատն է։ Չպատը սորա։ Լավ են աստղ։ Ջան, քեզ ոնց կա։
Էքստրիմը ինձ համար առաջին հերթին հաճույք է, էներգիայի նոր աղբյուր է, որը օգնում է ավելի ուրախ, ավելի ռիթմով ապրել կյանքը, որը ավելի շատ լիցք է տալիս այլ ոլորտներում այդ լիցքը ինչ որ ձևով իրացնելու, օգտագործելու համար։ Բայց բացի դրանից էքստրիմը նաև որոշ չափով ենթագիտակցորեն ասեմ, ապացույց ցուցադրություն դրսևորում է, որ ես կամ ընդհանրապես հաշմանդամ մարդը այդքան էլ անկարողունակ չէ կամ սահմանափակ կարողություններով չէ, քանի որ ավելի կարևոր է մարդու հոգեբանությունը, մտածողությունը, քան ֆիզիկական կարողությունները։ Վանը տե բուշությունում ես, վանը թիլությունում ես, Երխնգարը։ հա, հետո դե մի գոնե պիցրած, հա։ Բրավո։ Երբեք չեմ մտածել, որ հաշմանդամը ինչ-որ մի բանով առավել է, ինչ-որ մի բանով պակաս է։ Իմ համար ինքը ուղղակի մարդ էր, որ շատ խելացի էր ու ինչ-որ բաների հասած, էլի հիացմունքի արժանի մարդ։ Երբեք չի եղել, որ խղճամ կամ մտածեմ ինքը ինչ-որ մի բանով թույլ է, ինչ-որ մի բանով առավել է։ Ինքը ուղղակի լավ մարդ էր, որովհետև բարի ինչ-որ անձնավորության տպավորություն էր թողել առաջին իսկ հանդիպումից։ Բարի խելացի։ Հետագայում երբ որ սկսեցինք շփվել, մի ընթացք ընդհանրապես չէինք շփվում, երբ որ սկսեցինք ավելի ինտենսիվ շփվել, հասկացա, որ իրոք ամենա մարդն է։ Արմինեն իմ սիրտն է, իմ հոգին է։ Ինձ թվում է այդքան է բավարար է։ Իսկ թե ֆիզիկական ինչ արտաքին տեսք ունի կամ առանձնահատկություններ ունի, դա ոչ թե երկրորդական, այլ 10-րդական է ինձ համար։ Բայց իհարկե ես պատկերացնում եմ Արմինեին ինչ որ մի կերպ, բայց պարտադիր չի, որ դա ամբողջությամբ համապատասխանի իր ֆիզիկական արտաքին հատկություններին, հատկանիշներին, քանի որ իմ հոգում ես ունեմ Արմինեի պատկերը, որը հաստատ ավելի իրական է, քան իրականում ինքը կա արտաքնապես։